Հենց սրանք են ստվերում հանդիսանում թուրքական գործակալներ, գյուղը Մոսին է հանձնել ադրբեջանցիներին, արցախցին պատրաստ է ԱԱԶ-ին ներկայացնել այս փաստերը։ Վահե Աղաջանյանը Facebook-յան իր էջում տեսանյութ է հրապարակել և կից կատարել այս գրառումը։ Այս թեմայի վերաբերյալ առաջիկայում նոր մանրամասներ եմ հրապարակելու, մասնավորապես պատերազմի օրերին գործել են հատուկ խմբեր, որոնց գործունեության նպատակը եղել է գյուղերը դատարկելն ու մեր զինվորներին ետք հաշելը։ Նպատակը նա էր, որ հայկական բանակը զերկվի թշնամուն դիմակայելու հնարավորությունից։ Այն մարդիկ, որոնք իրենց սրբի և հայրենասերի տեղ դրած այսօր հայրենիքից և բանակից են խոսում, հենց նրանք են ստվերում հանդիսանում թուրքական գործակալներ, և հենց նրանք են կազմակերպել այս դավադիր պարտությունը։ Առավել մանրամասն կարող եք դիտել Վահե Աղաջանյանի հրապարակած տեսանյութում։ Ամբողջ ազգը ոտքի էր կանգնել, ամեն ինչի միջով անցավ, որ միայն թե սեփական երկիրը ունենա։ Դուք մի քանի գավառեցի թուլեքով որոշեցիք, որ Հրանտ Վարդանյան։ Կինոռեժիսոր Հրանտ Վարդանյանի Facebook-յան գրառումը։ Զարմանալու աստիճան զանազան ենք բոլորս միասին վերցրած, թե անհատապես ով ասես կա, երևի չկա մեկ այլ ազգ, որ այսքան տարբեր եւ ամենուր տարածված լինի, այսքան տարբերախոս եւ տարբերամիտք լինի, իսկ տունը կալանավորված։ Չասեք հրեաները, նրանք նույնքան տարբեր են և տարածված, բայց տունը կալանքի մեջ չի, իրենք են տանտերը, իրենք են որոշում ընդունում, իրենք համայն հրեայությամբ են պահում տունը, իհարկե աշխարհին հաշվի առնելով, երբեմն անգամ պահանջելով, սակայն այս նորը վերադասավորվելուց հետո այլևս այդպես չի լինի, և իրենք դա գիտեն, ավարտվում է հրեաների ժամանակաշրջանը նույնպես, զուսպ են այսօր սպասողական։ Աշխարը մի մեծ տուն պիտի լինի բոլորի համար, ամեն բան պետք է խաղաղվի, մարդկությունը բնության պարտքը պիտի տա, թե չէ կկործանվի, իսկ դա կանեն ամբողջ աշխարով մեկ։ Այս ամենը իմ սուբյեկտիվ տեսնելն է, ընդհանրը որին հավատում եմ։ Մենք մկների ժողովներից այն կողմ չեն գնացել ուղիղ 30 տարի, միայն մկների ժողովներ, ընդդիմությունները նույն մկնաժողովներն են ունեցել, կամ կիսա ըմբոստություններ, որոնք դավադրաբար ճնշվել և ջարդվել են հանուն կրեմլապաշտության և ջոջերի մորթապաշտության։ Իսկ շահող կողմը կենտրոնն է եղել, ինչպես միշտ ձեզ լափաբաժին տալով արել է ուզածը Մոսկվային, պետք է որ էժան նստեիք իր վրա։ Շատ ծախս չանի, բայց դուք ծառայեք և ծառայեցնեք, իսկ ժողովրդին պատժելու և վախեցնելու համար գործողությունների ցանկը աղքատիկ չէր, շատ դիմաց ունենք։ Հաբի գնդակահարում երկրաշարժը, գործարանի գնդակահարությունը մարտի 1-ը քարորիան 44 օրը մեջ կկոտրելով եղավ, արվեց ներսի սաբոտաժով, պուի հրամանով, ձեր հոկտեմբերիկական պատրաստակամությամբ։ Հասկանում եք, 30 տարում աշխարհի մարդիկ գիտատեխնիկական, մշակութային, քաղաքաշինական ինչպիսի թռիչքներ են արել, այսօր մենք քարե դարում ենք հայտնվել սկսած կենցաղից, մշակութային և գիտականի մասին լավ է լռել համեստաբար և գլխիկոր։ 30 տարում հաղթանակած ազատագրված Հայաստանն ու չմիացված Արցախը դարձրեցիք խոպան և միայն փող լափեցիք ձեր կրեմլյան հայրիկների հետ միասին։ Ոչ, ներողություն, նրանք չլափեցին, դուք ոսկե սկուտեղի վրա նրանց մատուցեցիք մի ամբողջ հայրենիք և ժողովուրդ։ Կարծես են տղերքը, ովքեր իրական արյուն էին թափել երկիրը ազատագրելու համար, այն ժողովուրդը, որը իր զավակներին էր տվել և դիմացել, սովին և մթին, հատուկ ձեր նման փնթիների սեփականությունը դարձնելու համար էին արել, այ էշ գզողներ, ամբողջ ազգ ոտքի էր կանգնել, ամեն ինչի միջով անցավ, որ միայն թե սեփական երկիրը ունենա։ Դուք մի քանի գավառեցի թուլեքով որոշեցիք, որ կարող եք այն նվիրել կրեմլյան պզուկներին, հետ գրություն, ես չեմ ասի, թող մարդիկ ասեն, թե ովքեր եք դուք։ Պատերազմի ընթացքում երկու զինծառայող կրակել են միմյանց վրա, որպեսի խուսափեն մարտական գործողություններում ընդգրկվելուց, նախաքննությունն ավարտվել է։ Երևան փետրվարի 11 Արմեն Պրեսը գրում է ՀՀ քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության հատկապես կարևոր գործերի քննության վարչությունում քննվող քրեական գործի նախաքննության պարզվել է 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի Հանրապետության կողմից Արցախի Հանրապետության դեմ սանձազերծված ագրեսիվ պատերազմի ընթացքում ռազմական դրության պայմաններում ընթացող մարտական գործողություններում ընդգրկվելուց խուսափելու նպատակով պաշտպանական բանակի զորամասերի պարտադիր ժամկետային զինծառայողներ ՎԿՆ և ՆԱ-ն նախնական համաձայնություն են ձեռք բերել միմյանց օժանդակությամբ իրենց առողջությանը վնաս պատճառելու անդամախեղելու միջոցով ժամանակավորապես դադարեցնել զինվորական ծառայության առանձին պարտականությունների կատարումը։ Ինչպես Արմեն Պրեսին հայտնում են, քնչական կոմիտեից այդ նպատակով 2020 թվականի հոկտեմբերի 19-ին ժամը 02:00-ի սահմաններում Արցախի Հանրապետության Ստեփանակերտ Հադրուտ ավտոճանապարհի հարևանությամբ ՆԱ-ն իրեն ամրակցված ԱԿ-74 տեսակի ինքնաձիգով 1 կրակոցի հարձակել ՎԿ-ի ձախ ուսի շրջանին առողջության պատճառելով թեթև վնաս, այնուհետև վերջինս իրեն ամրակցված ԱԿ-74 տեսակի ինքնաձիգով 1 կրակոցի հարձակել ՆԱ-ի աջ սրունքին առողջությանը պատճառելով ծանր վնաս, որոնք հանգեցրել են նրանց
առանց զինվորական ծառայության առանձին պարտականությունների կատարումը ժամանակավորապես դադարեցնելուն։ Վերանկարագրված հանցավոր արարքները կատարելու համար ՎԿ-ին մեղադրանք առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 365-րդ հոդվացի 5-րդ մասով, 38-363-րդ հոդվացի 5-րդ մասով և 112-րդ հոդվացի 1-ին մասով, իսկ ՆԱ-ին մեղադրանք առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 38-363-րդ հոդվացի 5-րդ մասով, 363-րդ հոդվացի 5-րդ մասով և 117-րդ հոդվացով։ Քրեական գործով նախաքննությունն ավարտվել է 2022 թվականի փետրվարի 9-ին, գործը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է Սյունիքի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարան։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Իրանի նախագահը Հայաստանին բացառիկ ուղերձ և աննախադեպ շանս է տվել։ Հունվարի 3-ին Ամանորի և Սուրբ Ծննդյան տոների շրջանակում Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Էբրահիմ Ռայիսին Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ առանձին հեռախոսազրույցում, շնորհավորելով Նոր տարին և Սուրբ Ծնունդը վարչապետին և Հայաստանի ժողովրդին, մասնավորապես ընդգծել է երկու հարևան երկրների միջև տնտեսական և առևտրային կապերի զարգացման անհրաժեշտությունը։ Իրանահայ քաղաքական մեկնաբան Սահակ Շահմուրադյանի կարծիքով սա աննախադեպ և բացառիկ քայլ պետք է համարել Իրանի իսլամական իշխանությունների և հատկապես նախագահ Էբրահիմ Ռայիսիի կողմից, որը պարունակում է հստակ ուղերձ Հայաստանի նկատմամբ, կապված դարձաշրջանային վերջին զարգացումների և հատկապես առաջիկայում հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ուղղությամբ տեղի ունեցող տեղաշարժերի հետ։ Ռայիսիի հեռախոսազրույցը Փաշինյանի հետ կարևորվում է նաև այն հանգամանքով, որ դեկտեմբերի 31-ին քրիստոնյա երկրների ղեկավարներին ուղված առանձին ուղերձներում ԻՀ նախագահը շնորհավորել էր Հիսուս Քրիստոսի ծննդյան և ամանորի կապակցությամբ, սակայն նկատի ունենալով Հայաստանի դերը և աշխարհագրական դիրքը որպես միակ քրիստոնյա հարևան երկիրը Իրանի հետ և այն իրադարձությունները, որոնք տեղի են ունենում Հայաստանի տարածքային և սահմանային անվտանգության հետ, և նկատի առնելով Թուրքիայի ու նրա կրտսեր եղբայր Ադրբեջանի միջամտություններն ու գործադրվող ճնշումները Հայաստանի վրա, որից կարող է տուժել նաև Իրանի Իսլամական Հանրապետության աշխարհաքաղաքական, դարձաշրջանային և անվտանգային, ինչու՞ չէ նաև էներգետիկ և տրանսպորտային և դեպի Եվրոպա ցամաքային հաղորդակցությունների շահերը, և զգալով Հայաստանի դեմ ուղված վտանգների լրջությունը, չնայած որ Իրանը պաշտոնապես Հայաստանի հետ որևէ դաշնակցային կամ ռազմաքաղաքական և անվտանգային պայմանագրի համակարգում ընդգրկված չէ, սակայն հաշվի առնելով իր և հարևան երկրի անվտանգային գերզգայուն և երկարատև շահերը, այս անգամ ԻՀ նախագահը Իբրահիմ Ռայիսին նախաձեռնել է ուղղակի կապ հաստատել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ և նրա ուշադրությանը հանձնել Իրան-Հայաստան հարաբերությունների առավել ամրապնդման և ընդլայնման կարևորությունը, և մասամբ թերևս զգուշացնել հայ-թուրքական չհաշվարկված և միակողմանի հարաբերությունների կարգավորման հետևանքների մասին, եթե այդ գործընթացում անտեսվում են մյուս կողմերի շահերը, առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա։ Ըստ իրանական ԹԱՍՆ-ի լրատվական գործակալության հաղորդման, Իրանի նախագահ Էբրահիմ Ռայիսին ընդգծել է, որ Իրանի և Հայաստանի միջև համագործակցության և տնտեսական հարաբերությունների զարգացումը կբավարարի բոլոր կողմերի շահերը և կնպաստի տարածաշրջանային անվտանգության հաստատմանը։ Ուշագրավել է Ռայիսի դիտարկման վերջին շեշտադրումները կապված տարածաշրջանային անվտանգության ապահովման կարևորությանը։ Իրանի նախագահը հատուկ կարևորությամբ նշել է, որ Իրանի Իսլամական Հանրապետության սկզբունքային քաղաքականությունը երկրների տարածքային ամբողջականության և ինքնիշխանության պաշտպանությունն է, կարևորելով Թեհրանի և Երևանի միջև առևտրատնտեսական փոխանակումների մակարդակի բարձրացումը, ԻՀ նախագահ Ռայիսին հավելել է Թեհրանի և Երևանի միջև համագործակցության և տնտեսական փոխանակումների ծավալների ավելացումը կապահովի տարածաշրջանի բոլոր երկրների շահերը և անկասկած դա կնպաստի տարածաշրջանային անվտանգության ապահովմանը։ Նկատի ունենալով, որ Իրան-Հայաստան ապրանքափոխանակման ծավալներն այնքան էլ գոհացուցիչ մակարդակում չեն և Հայաստանը առանձնապես հատուկ արտադրական արտահանում չունի դեպի Իրան, ուստի կարելի է ենթադրել, որ ԻՀ իշխանություններին մտահոգում է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման համատեքստում և Հայաստանի կողմից թուրքական ապրանքների էմբարգոյի չեղարկման որոշման համահունչ թուրքական ապրանքների ներհոսքը Հայաստան, ինչը կվնասի իրանական ապրանքների արտահանումը Հայաստան։ Իհարկե, Իրանին նաև առանձնապես հետաքրքրում է հյուսիսարև ճանապարհի գործնական կառուցման նախագիծը, որը կարող է կամուրջի դեր հանդիսանալ Պարսից ծոցի Չաբահար և Բանդար Աբաս ռազմավարական նավահանգիստները դեպի հյուսիս և Սևծովի կապող ճանապարհ։ Ցավոք, մինչ այժմ, ինչ որ հայտնի և անհայտ պատճառներով, Հայաստանին չի հաջողվել գործնական քայլեր ձեռնարկել հյուսիսարև տարածքի ճանապարհի կառուցման և նախագծում իրանական ինժեներական և ներդրումային ընկերություններին ներգրավման աշխատանքներում, որի ուղղությամբ թերևս հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման համաչափ կամ նույնիսկ առավել ուշադրություն պետք է դարձնեն Հայաստանի իշխանությունները։ Այստեղ Սահակ Շահմուրադյանը կարևոր է համարում կրկին մեջ
բերել Իրանի նախագահի այն կարևոր դիտարկումը, որով նա մեկ անգամ ևս Հայաստանին հուշում է Իրանի պաշտոնական մոտեցումը